Western Armenia TV-ի եթերում այսօր հյուրընկալել ենք Տիրան Լոկմագյոզյանին։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Լոկմագյոզյան, օրեր առաջ տեղի ունեցավ Ադրբեջանում հավատարմագրված դեսպանների այցը դեպի Շուշի, սակայն կային դեսպաններ, որոնք որ չմասնակցեցին այդ այցին, ինչպիսիք են Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի դեսպանները, սակայն Հայաստանի բարեկամ պետությունների դեսպաններ, ինչպիսիք Չինաստանի, Հունաստանի դեսպանները մասնակցեցին։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Քաղաքականության մեջ ամեն մի քայլ էլ ինչ որ մի մեսաջ է, պատահականություն չկա քաղաքականության մեջ, եւ քայլերն է իհարկե կարեւոր։ Քայլերը շատ լավ խոտ արեց, այսպես ասած, Ալիևը, իմիջայլոց շատ կազմակերպված գործունեություն են ցույց տալիս թե Թուրքիան, թե Ադրբեջանը, այսինքն թվում է թե այդ ամեն ինչը նախորդ ծրագրված է արդեն, իրենք գիտեին, որ այսպես է լինելու, եւ իրենք գիտեին, թե ինչ են անելու, եւ քայլ առ քայլ առաջ են գնում փուլ առ փուլ կամեն։ Այս դիվանագետները այցը իհարկե շատ հետաքրքիր քայլ էր եւ ուժեղ քայլ էր, այն դիվանագետները, որ այցելեցին Շուշի Ալիևի հրավերով, փաստորեն իրենք ընդունում են, որ Շուշին ադրբեջանական տարածք է, ադրբեջանական հող է։ Այն դիվանագետները կամ այն երկրները, որոնք չեն ընդունում դա, կամ դա որպես, ասենք, վիճելի տարածք են ընդունում, նրանք չայցելեցին, չանցացին այս բանին։ Իհարկե դրանց մեջ կան գլխավոր երկրներ, Ամերիկան, Ֆրանսիան եւ այլն, նրանք իհարկե չընկան այդ ծուղակի մեջ, եւ իրենց մեծությունը իհարկե, իրենց կարեւորությունը ցույց տվեցին, իրենցից այդպիսի բան սպասել էր, եթե իրենք գնային, արդեն դա ուժեղ քայլ կլիներ այդ առումով, եւ հակահայկական քայլ կլիներ։ Ուկրաինայի հետ կապված, թե Ուկրաինան վերջի տարիների ժամանակները մենք գիտենք, որ Թուրքիայի հետ շատ սերտ հարաբերություններ է մշակում, եւ այնտեղ էլ կասկածելի հանգամանքներով կամ կասկածելի կապեր ունեցող իշխանություն կա այսօր Ուկրաինայում էլ, այսինքն դրսից բերված, ինչպես որ մեզ մոտ է այսօր կամ ուրիշ նաև երկրներում, եւ ինչպես ասի Ուկրաինան, այդ պատճառով էլ Թուրքիայի հետ շատ սերտ կապեր մշակեց, գիտեք, Էրդոանը Ուկրաինայի հետ կապված հակառուսական ելույթներ ունեցավ եւ այլն, օգնություն առաջարկեց, շատ մոտ են, իհարկե շատ սպասելի էր, որ Ուկրաինան նման արդարացություն ունենա։ Անսպասելի էին մի շարք երկրներ, Հայաստանի հետ բարեկամ եղող երկրներ, որոնցից մեկը Չինաստանից առաջ ես կնշի Հունաստանը, օրինակ, եւ դա դիպլոմատիկ մի բան էր, մի սխալ էր իմ կարծիքով, եւ դրա մասին այսօր Հունաստանում քննարկումներ են գնում, թե ինչի մասնակցեց մեր դեսպանը այդ բանին, այսօր Հունաստանում կառավարությունը մի քիչ դժվարություն ունի այդ հարցերին պատասխանելու, այդ հարցերը դրվում են այսօր, թե այդ ինչպես եղավ, շատ մեծ թերություն, որպես ընդունում են հույները, հույն ժողովուրդը կամ ինչ-որ կազմակերպություններ, այնտեղ խնդիր է գնում իհարկե, դա ասեմ։ Սակայն ինչպես ասցենք, օրինակ Բաղեստինը մասնակցեց, Կիպրոսը չմասնակցեց իհարկե, որպես բարեկամ ժողովուրդ, բարեկամ երկիր, եւ սա ինչպես ասեցի դիվանագիտական ինչ-որ բաներ է ցույց տալիս, հա, ցուցանիշներ են, կարող է ինչ-որ դիվանագետներ, ինչ-որ երկրների դիվանագետներ նաեւ ինքնագլուխ գործունեություն կատարած լինեն, ինչպես գուցե Հունաստանինը արել է, եւ բայց մյուս չեգողների հետ կապված այս անգամ Բաքուն պրոբլեմներ ունի, զայրացան եւ այլն, անգամ ինչ որ թերթեր եւ այլն մամուլից հարցումներ եղավ այդ երկրներին, թե ինչի չմասնակցեցիք, եւ Ֆրանսան եւ Ամերիկան էլի միջայլոց համարյա նույն տիպի պատասխան տվեցին, թե մեր դիվանագետի կամ մեր դեսպանի օրացույցի մասին մենք պարտավոր չենք ձեզ ինչ որ տեղեկություններ տալու, մի քիչ ասենց լավ էլ կոշտ պատասխան եկավ, այսինքն դες չի եթե ձեր գործը չէ, թե մենք ինչ կանենք այդպիսի խնդիր, ու այսինքն, բայց հիմնականում հաջողացրեցին
այդ գործը։ Իսկ Հայաստանի կողմից համաձայն պատասխանը իհարկե ցեզ եւ ինչ պատասխան ակնկալեիք որ լիներ։ Այո, ամենահետաքրքիրը դա է իհարկե, իհարկե Հունաստանի ինչ կանե, Չինաստանը ինչ կանե, դա մենք չենք կարա դնորինենք, իրենց վրա ճնշում գործանենք, թե սա անելու է կամ սա չեք անելու։ Բայց մենք ինչ ենք անում, եւ ամենահետաքրքիրը դա է, գիտեք, այս վերջի տարիներին հատկապես պատրազմի ընթացքում եւ պատրազմից հետո մենք անգամ պետական մակարդակով շարունակ գնդակը գտցում ենք ինչ որ ուրիշի կողմը, թե ես բանը քո պատասխանատվության դակ է, բա դու ինչի չարեցիր, բա դու ինչի չարեցիր, բա մենք ինչի չարեցինք, այնտեղ հարց է առաջանում, թե բա մենք ինչի չենք, բա մենք ինչ ենք, մենք պետություն չունենք, մենք կառավարություն չունենք, մենք արդկորս նախարարություն չունենք, անգամ եթե նախարար չունենանք այս պահին, չէ, մենք ամեն ինչ ունենք, բա այն մենք ընդրություն ինչի արեցինք, մենք ինչի վարչապետ ընտրեցինք, չգիտես ինչ ընտրեցինք, չկա ձայն բարբարոն, ամբաթի այդտեղ մեր կողմից արա ձայն չկա, ուրեմն այդ դեպքում մենք պետք է մտածենք, որ դա մեր այսօրվա կառավարության քաղաքականության հարիր է, այսինքն մեր կառավարության քաղաքականության մեջ կար այդ բանը, որ իրենք նման բաներ անեն, շուշին ցույց տան ալամ աշխարհին որպես իրենց քաղաքը, եւ այլն ոչ միայն, նաեւ հրճագեցին հիմա իրենց մշակութային մայրաքաղաք, հիմա հրճագում են, որ ամբողջ թուրքական բանի մշակույթի կամ ազգի մշակութային մայրաքաղաք, եւ այդպիսի բաներ կա, իսկ մեր կողմից քարլերություն, դա նշանակում է համաձայնություն, դա նշանակում է, որ Ադրբեջանի կառավարությունը եւ մեր կառավարությունը իրար հետ աշխատում են այդ գործում։ Աղվանստանից ՆԱՏՕ-ն դուրս բերեց իր զորքը, սակայն Թուրքիան իր զորքերը թողեց այնտեղ։ Սա հնարավոր է նոր զարգացումների հանգեցնի, նոր բախումների հանգեցնի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հարևանությամբ գտնվող Պակիստանը Թուրքիայի բարեկամ երկիր է։ Տեսեք, Թուրքիան արդեն զորք ուներ այնտեղ իհարկե, սակայն թուրքական զորքը բախումների կռիվներին չէր մասնակցում այնտեղ, ինչ որ պաշտպանության բան ուներ, պարտականություն ուներ, եւ մինչեւ վերջել բանը հենց Օթագայանի, Կաբիլի Օթագայանի ռազմական մասի պաշտպանությունը Թուրքիային էր պատկանում։ Հիմա եվրոպացիք արևմուտքը դուրս են գալիս, այսինքն մտան, խառնեցին երկիրը, ու հիմա իրենց գործը արեցին, դուրս են գալիս, հատկապես ամերիկացիքը, ինչպես որ մյուս տարածքներում արեցին եւ անում են, օրինակ տեսեք Լիբիայում նույնը արեցին, Սիրիայում նույնը արեցին, Իրաքում նույնը արեցին, այսինքն ինչ որ պատրվակով, թե մենք ժողովրդավարություն ենք բերում, ազատություն ենք բերում, մտնում են 100,000-ներով կամ միլիոն մարդ մահանում է այդ կռիվների բաների ընթացքում, երկիրը խառնվում է իրար, խառնվելուց հետո որ տեսնում են, որ այլևս այստեղ ուղղելու բան չկա, դզելու բան չկա, թողնում են, դուրս են գալիս, ու այդ երկիրը այդ քաոսի մեջ տարիներով մնում է, արդեն չկարողանում ուղի իր մեջը։ Նույնը արեցին Աֆղանստանում, նա դուրս են գալիս, սակայն այնտեղ իհարկե ուրիշ հարցեր էլ կան, այդ պատճառով Թուրքիայի հետ, ու այն շատ հետաքրքիր է, չէ՞, Ամերիկան մտամ Թուրքիայի հետ լավ հարաբերություններ չուներ, եւ տեսեք անգամ, ասենք, դիվանի գիտական կողմերից եւ այլն այս մտքերը արտահայտվում էին, եւ ես քանի ժամանակ է, քանի տարի է արդեն ասում եմ, որ չկա նման բան, ժողովուրդ, մի խաբվեք, սա ապրանքի բանը, պատետավորումն է միայն, ապրանքի պատետավորումով պիտի չորոշես, թե մեջը ինչ կա, բանի հրյաների հետ, Իսրայելի հետ հարաբերությունները Թուրքիայում նույնը դենց էր, ամբողջ մեր հայ աշխարհը այն կարծիքին էր, որ Իսրայելի հետ շատ վատ է հարաբերությունները, Ամերիկայի հետ շատ վատ է, հենա ՆԱՏՕ-ն ՆԱՏՕ-ից դուրս կգա Թուրքիան կամ դուրս կանեն, իմիջոց դեռ երեք ես ինչ որ Facebook-ում ինչ որ լրատվական բաներ կան, չէ, այնտեղ շրջում են տասնյակներով իմիջալուց, որոնք ամեն օր սուտ-սուտ բաներ են ներկայացնում, եւ այնտեղ գրված էր ժողովուրդ, սենսացիոն, ուրախացեք, Թուրքիային դուրս են շպրտում ՆԱՏՕ-ից եւ այլն, այսպիսի բաներ, եւ ժողովուրդը իհարկե հավատում է, նաեւ ժողովրդի մի մասը գոնե, բայց կարելի է ասել, որ համարի ամբողջ հայ իրականությունը հավատում էր, որ Թուրքիային հենց այսա դուրս են անելու,
Amerika'yı et harabörtünleri pıçat sağ, çünkü de sinçe ben de ben. Esma, kanitari asunum joğurt, çiğ gara odens bandini. Որը դեռ Թուրքիան ՆԱՏՕ-ի ամենակարևոր օղակներից մեկն է։ ՆԱՏՕ-ն երբեք Թուրքիան չի բաց թողնի։ Թուրքիան էլ ՆԱՏՕ-ին երբեք չի բաց թողնի։ ՆԱՏՕ-ն էլ Թուրքիան պետք է։ Այդ մինտ այդ խոսակցությունները, թե Էրդոանը իրեն որպես թաղի լավ դղա է ցույց տալիս, թե մեկ բանին է Ամերիկային է քֆրտում, մեկ Ֆրանսիային է քֆրտում, մեկ Գերմանիային է քֆրտում, ցավոք է քֆրտել, չէ՞։ Մերկելին էլ բանն էլ Մակրոնին, տեսեք հիմա Մակրոնի հետ ինչ է կատարվում։ Հիմա Մակրոնը որպես շատ լավ պարտներ եւ այլն ուզում է էլի ընդունել Եվրոպան, Եվրոպական միությունը էլի ընդունել, եւ երբեք Ամերիկան էլ չի հրաժարվելու Թուրքիայից։ Թուրքիան էլ Ամերիկայից երբեք չի հրաժարվելու։ Նրանց մի մասը ձևականություններ են, այդ կրիվ խալ մաղալի ասենք, ձևականություններ են, մի մասն էլ իհարկե գրին է միշտ, անգամ ընտանիքում անհամաձայնություններ լինում է, դա չի, այնպես չէ, որ ամուսինները ամեն մի կրվի ժամանակ իրար հետ, ամեն մի վեճի ժամանակ բաժանվում են իրարից, ոչ, բայց նա լավ, մի երկու օր կարող է իրար հետ լավ չեն, բայց երրորդ օրը արդեն ընտանիք են։ Այսպես են բանի Ամերիկայի եւ Թուրքիայի հարաբերությունները, եւ հիմա տեսանք, տեսեք, Ամերիկան Թուրքիայի հետ համագործակցում է Աֆղանիստանի գործում, եւ Եվրոպական միությունը ուզում է համագործակցել էլի Թուրքիայի հետ, հենց այն Էրդոանի հետ, որտեղ ինչ ասես ասեցին իրար։ Հիմի արդյոք Ամերիկան առաջարկեց Թուրքիային, թե Թուրքիան իր օգնությունը առաջարկեց, դա կոնկրետ չգիտենք, երբեք չեն իմանա, կամ գուցե անգամ իրենք էլ չէ, մի քիչ ինքը այս կողմը, մի քիչ այն կողմը երևի։ Սակայն Թուրքիան այս վերջի տարիների Էրդոանական Թուրքիայի քաղաքականությունն է, դա ամենտեղ ինչ որ մի հատ տեղ ունենա, մի հատ ոտ ունենա, կամ մատը լինի, այնտեղ խառն է, այստեղ խառն է, այնտեղ խառն է, եւ այլն, որովհետեւ իրեն արդեն զգում է որպես մեծ պետություն, աշխարհակալ, եւ այլն, եւ Թուրքիան որոշեց, որ ինչ որ մի բաներ անի այնտեղ։ Տեսեք, ինչպես ասեցի, Թուրքիան բաների գրիվների չէր մասնակցում այնտեղ կոնկրետ, եւ հետաքրքիր ինչ է, պայքարը հիմնականում Թալիբանի դեմ էր, չէ՞, որովհետեւ իրենք ամերիկացիք եւ այլն Աֆղանիստանի կառավարության կողմից էին Թալիբանի դեմ, էլի պետք է ասեմ մտամ այդպես է, իսկ Թուրքիայի դեպքում ավելի խորը գնացող կապեր կար այստեղ Թալիբանի հետ։ Այսինքն ես համաձայն եմ, որ Թալիբանը Ամերիկայի հովանավորյալն է, կամ անգամ ստեղծողն է, բանը կամ էլ գնքահայրն է, ասենք, Թալիբանի Ամերիկա, սակայն Թուրքիան կարգին կապեր ուներ իհարկե ընդհատակյա Թալիբանի, նույնը ոնց որ ասենք Դայիշի հետ, բանի իստամական պետության հետ որ ուներ, այսինքն մեթամ դա իստամական պետության դեմ պայքարող կողմի մեջ էր Թուրքիան, բայց մենք գիտենք, որ իսլամական բերության հետ շատ լավ հարաբերություններ ունեն, անգամ իրենց վիրավորները բուժվում էին Թուրքիայում։ Հիմա Թալիբանի հետ էլ նույն բաներ ունի, սակայն այստեղ մի ուրիշ խնդիր կա, արդեն Թալիբանը հայտարարություններ արեց, հայտարարություններից մեկը այն էր, որ այդ կոնկրետ սեպտեմբերի քանիսն էր, այդ թվականից հետո այլևս ոչ մի արտասահմանցի զինվոր չի լինելու աֆղանական հողում, այսինքն իրենց պայմանագիրը կա, իրենց կոնկրետ թվական կա, այո, նրանք բոլորը գնում են արդեն, չեն լինելու, սակայն Թուրքիան մնալու է։ Հիմի Թուրքիան օդար զորք է, Թուրքիան օդար զինվորն, թուրքերը օդար զինվորներ են, այստեղ հակասություն կա։ Հիմի կարող է կամ Թալիբանի հետ կարող է լեզու գտնի Թուրքիան, ինչ որ համաձայնության կան, կամ արդեն գխրվի աֆղանական ճահիճի մեջ, վերջ-վերջո ճահիճը այնտեղ կարած հեշտությամբ խրվեց։ Թուրքիան հավանաբար վստահում է նաև իր Պակիստանի հետ ունեցած կապերին, Պակիստանը Թուրքիան շատ լավ կապեր ունի, իսկ Պակիստանը հենց Աֆղանիստանի գործերին միջամտող մի պետություն է, եւ աֆղանական պետության կողմից այնքան էլ հաշտ աչքով չեն նայում բանին, Պակիստանին, եւ իհարկե, քանի որ Թուրքիան Պակիստանի ընկերն է, Թուրքիան էլ այնքան էլ հաշտ աչքով չէին նայում, բայց ջարդուն է։ Հիմա եթե Պակիստանի հետ համաձայնի Թուրքիան այդ միջոցով Թալիբանի հետ էլ ինչ-որ համաձայնություն ձեռք բերի, կարող է մնա այնտեղ գուցե,
Եթե դե գրիվների մարմարիվների ոչի մասնակցում եւ չի են մասնակցելու, ինքը մի է մնալու է օտագայանում եւ օտագայանի ապահովությունն է, այսինքն ամդանգությունն է ապահովելու։ Գիտեք, դա էլ բաներին, այելի արևմտյան պետություններին կամ ընդհանրապես աշխարհի պետություններին պետք է, որովհետեւ դիվանի գիտական ներկայացուցիչներ կան վերջ-վերջով Կաբիլում։ Եվ եթե օտագայանը ամդանգ չէ, նրանք բոլորը պատրաստ են փակեն իրենց ներկայացուցիչները ու հեռանան այդ երկրից։ Այն ժամանակ Աֆղանստանը լրիվ մեկուսացված կլինի աշխարհից, այդ պատճառով ուզում են օտակայանը ապահովեն այդ անվտանգությունը, որ դիվանագետները այնտեղ հանգիստ լինեն ու մնան իրենց աշխատանքը կատարեն։ Վերջերս համացանցում քննարկման լայն առիթ էր դարձել թուրք երիտասարդների պարը եկեղեցու պատի վրա, այնքան ծավալվեց այդ խոսակցությունները, որին նաև անդրադարձավ ինքը Էրդողանը, դա անվանելով սադրանք։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Դեսեք, այդ եկեղեցու գտնված թաղում, այդ դուք գուցե վիդեոյում էլ տեսակ, ոչ միայն երկեք հոգի այն բադի վրա էին պարում, այլ այդ եկեղեցու առջևն էլ այդ հրապարակում մարդիկ պարում էին, երգում էին եւ այլն։ Այնտեղ մի փոքրիկ հրապարակ է եւ այդ փողոցները, այնտեղ գտնվող փողոցները երթևեկության համար փակ տարածք են, այսինքն մեքենա եւ այլն չեն անցնում, եւ այդ պատճառով էլ հենց այդ տարածքում մի քանի փողոց այն կողմ հատկապես ռեստորաններ, կաֆեներ եւ այլն շատ կան եւ շատացան, երբ որ արգելվեց մեքենաների մուտքը այնտեղ, եւ սեղանատորները փողոցներում վրա դրված է, մարդիկ անցուդարձ են անում եւ այլն, շատ մարդ կան դա։ Եվ քանի որ այնտեղ, այսինքն ռեստորան, կաֆե եւ այլն կլինի, երաժշտություն իհարկե, եւ բանան արգելք դրեց պետությունը կամ քաղաքապետարանը, որ ժամը 12-ից հետո էլ երաժշտություն չի հնչելու։ Իհարկե սա իրենց գործին եւ մարդկանց հաջույքին խփեց, եւ այնտեղ այն օրը մի բողոքի ցույց էին անցկացնում ժողովուրդը այդ հրապարակում։ Եկեղեցիներ ուղղակի այդ հրապարակի վրա է եկեղեցի դուռը, մուտքի դուռը գլխավոր, եւ որպես բողոք իրենք բարում երգում էին, այնտեղ տեսակ այդ վիդեոյում, ու այդ ժողովրդից երկու-երեք հոգի են մի քիչ ավելի ոգևորվելու բարձացել են բադի վրա, բադը երևի մի 2-2.5 մետր բարձրություն ունի, 2-ից բարձր երևի դա։ Գլխավոր դուռն է, դարպասն է, որտեղ խաչ էլ կա դրան վրա։ Այ բադի վրա հելեն պարում են։ Իհարկե սա որպես հայկական եկեղեցու դեմ անարգանք ընդունվեց, աղմուկ բարձրացավ հայերի մոտ, ասենք սոցիալական ցանցերում էլ եւ այլն քննարկումներ եղա հայկական կողմից, հունական կողմից եւ այլն, աղմուկ բարձրացվեց, ու դրա համար ինչ որ մեկը պետք է խոսեր նաեւ, խոսվեց իհարկե, տարբեր պետական պաշտոնյաներ խոսեցին այս առումով, ինչ արդյունք նաեւ կրոնական գործերի վարչության պետն էլ խոսեց եւ որպես անընդունելի, անարգանք եւ այլն ընդունեց, եւ անգամ Էրդողանը խոսեց վերջում, Էրդողանը անդրադարձավ, սակայն Էրդողանը այս խնդիրը ուրիշ կողմ քաշեց եւ սադրանք որպես որակեց, բայց սադրանք ոչ թե հայերի նկատմամբ, այլ իրենց ժողովրդի, իրենց ազգի ներքին միության եւ միասնականության դեմ սադրանք, այսինքն ուզում է ասել, որ դա մենք չարեցինք, դա օտարներից եկած, գուցե Գյուլենը կա դրա հետևը, գուցե Իսրայելը կա եւ այն եւ այդպիսի մի ագնարկ արեց, իհարկե անուններ չտվեց, սակայն ցույց տվեց, որ սա մեր բանը չէ, որովհետեւ սա մեր միասնության դեմ է, եւ եթե մերը չէ, ուրեմն օտարինն է, դրսից եկած բանը։ Շատ լավ, եւ եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, պարոն Լոկմագյոզյան, գրեթե բոլոր կայքերով, նաև լուրջ եւ ֆեյք, բոլորը մեկտեղված ասում են, որ մինչեւ սեպտեմբեր մեր տարածաշրջանում շատ լուրջ փոփոխություններ են լինելու, որը որ Հայաստանին ընդհանրապես օգուտ չի լինելու։ Ինչ փոփոխություն եք դուք կանխատեսում։ Արդեն ինչ որ կատարվում է վաղուց, այսինքն երկար ժամանակ Հայաստանին օգուտ չէ։ Մի բան կարող եք ասեք, որ այս գոնե երջին 3 տարվա մեջ Հայաստանին օգուտ ինչ-որ բան կատարվեց։ Ոչ մի բան, օգուտ չէ, եւ սրանից հետո էլ
չի լինելու մի բան, որը Հայաստանին օգուտ լինի։ Թուրքիան եւ Ադրբեջանը իհարկե աշխատում են, որ առաջ տանեն իրենց ծրագիրը, եւ մեր կառավարությունն էլ աշխատում է իրենց հետ, որ առաջ տանի այդ ծրագիրը։ Մենք տեսնում ենք, դա բարձ երևում է, որովհետեւ ինչպես որ օրինակ հենց այս Շուշիի խնդրում մի հատ ծպտուն դուրս չկա մեր պետության կողմից, մեր կառավարության կողմից։ Այդ նշանակում է, որ ինքն էլ ցանկանում էր այդ բանը, ինքն էլ այդ ծրագրի մի մասն էր, չէ՞, կողմ էր այդ ծրագրին։ Դե ուրեմն սրանից հետո էլ իրենք շարունակելու են իրենց բանը, եւ մենք էլ օգնելու ենք իրենց այդ հակահայկական քայլերը։ Այստեղ հետաքրքիր բաներ կան իհարկե։ Օրինակ, գիտեք, վերջերս մի հատ քննարկում կար, որտեղ մասնակցում էր Արամ Պապյանը, որը բավականին ամերիկամետ բաներ ունի եւ հավանաբար լավ էլ կապեր ունի, ինքը իր խոսքի արանքում, գիտեք, մեկ-մեկ մարդկանց խոս լեզվից մի բաներ սպրտում է, եւ հատկապես եթե դիվանագետ եւ այլ մարդիկ են, շատ կարեւոր է այդ բաները պետք է ուշադրություն դարձնել։ Ինքը ասաց, որ արդեն սեպտեմբերից հետո Ռուսաստանի դեմ շատ ուժեղ բան է գնալու, Ռուսաստանը բայթելու է։ Հիմա դա ինձ համար ինչ որ մի դվյալ է։ Սեպտեմբերին ինչ է կատարվելու արդյոք, որ Ռուսաստանը բայթելու է։ Կամ դոմանց մի արդայդություն, հետո ոչ մեկը չասեց, թե կոնկրետ այս բառը չասեց։ Իմաստը դա էր։ Հետո մի երեկ ես մի վերլուծություն էի կարդում, անունը չեմ հիշում, շատ հետաքրքիր, շատ կարճ, շատ հետաքրքիր է, երբ որ ընդրություններից առաջ ընդրաբայկարի ժամանակ Քոչարյանը հայտարարեց, որ ինքը խոսել է Պուտինի հետ, բավականին էլ երկար քննարկել են ինչ որ բաներ եւ այլն, եւ դրանից հետո հայտարարեց, որ եթե ես ընտրվեմ, ես Հադրութը եւ Շուշին հետ եմ բերելու։ Այսինքն թվում էր, թե այդ խոսակցության հետ ինչ որ կապ ունի դա, վերլուծողը այդպես ասում էր, եւ ոչ մեկ չհերքեց։ Հա Ռուսաստանի գումից էլ հերքում եւ այն բանան չկա, որ սխալ հասկացություն չլինի եւ այն, չէ, չէ, ոչ մի փաստորեն, ուրեմն ինչ որ մի բան կա դեռ։ Իսկ բանը Նիկոլը, որ ես վերջերս գնաց Պուտինի հետ տեսակցելու, դե Պուտինը առաջինը շնորհավորեց ընդրության համար եւ ասաց, որ հայ ժողովուրդը կատարեց իր ընտրությունը։ Դրա համար չշնորհավորեց իհարկե, ինքը շնորհավորեց, որ ընտրվել է ինքը։ Հայ ժողովուրդը կատարեց իր ընտրությունը։ Եվ դրանից հետո խոսեց դրա մասին, որ Հայաստանը պետք է ինչ-որ ձանր, թե դառը բաներ ճաշակի դեր։ Այսինքն հայ ժողովուրդը կատարեց իր ընտրությունը, եւ պիտի այս ճանապարհով գնա, դեռ ճաշակենք դառը բտուղներ, այս ընտրության դառը բտուղները։ Եվ դա իհարկե ոչ թե այն պատճառով, որ Ռուսաստանը ջղայնացավ մեր վրա ու մեր դեմ ինչ-որ բաներ է լինելու, այլ կան ինչ-որ բաներ, որը պետք է կատարվեր, կարող է չկատարվեր, կարող է ասենք թե Ռուսաստանը կանխեր, եթե ինչ-որ բաներ փոխվեր, բայց այս դեպքում չի կարող Ռուսաստանը միջամտել, ու մենք պիտի ճաշակենք դառը բտուղներ։ Այո, ամեն ինչ ցույց է տալիս դա, եւ նաեւ կան ուրիշ բաներ են, եւ ուրիշ կետեր են, դիվանագիտական եւ այլն, որ ցույց են տալիս, որ ամեն ինչ գնում է այդ ուղությամբ։ Եվ ես սրանից առաջ էլ քանի անգամ արտահայտել եմ, այս ամեն ինչը, ինչ որ Ղարաբաղում կատարվեց, ինչ որ Հայաստանում կատարվում է, դա մեզ հետ կապ չունի իրականում, մենք կողմնակի ենք։ Դա մեծ քաղաքականություն է, աշխարհի մասշտաբով քաղաքականություն է, որը Ամերիկա-Ռուսաստան հակամարտության մի մասն է, այս ամեն ինչը հակառուսական է, հակապարսկական է եւ հակաչինական է, բայց այստեղ կոնկրետ Հայաստանի հարցը առաջի հերթին հակառուսական, երկրորդ հերթին հակապարսկական է, կամ Պարսկաստանի դեմ ինչ որ գործողությունների պատրաստման համար է։ Նույն բանի մեջը, նույն ծրագրի մեջ ես տեսնում եմ, թե Իրաքի խնդիրը, թե Սիրիայի խնդիրը, թե Լիբիայի խնդիրը, թե Ուկրաինայի խնդիրը, թե Աֆղանիստանի խնդիրը։ Պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ։
Իսկ ես հիշեցնեմ, որ մենք տաղավարում հյուրընկալել էինք Տիրան Լոկմագյոզյանին։ Կհանդիպենք։